գնամ և ամրոցի ճանապարհը տեսնենք, ստեղից ինչքան է կարող ենք ոտքով քայլերով գնալ դեպի Բջնի ամրոցը մեր շատ կարևոր հուշարձաններից է և պահպանվածության աստիճանով պարիսպների և առանձնահատուկ նշանակություն ունի։ Ուզում եմ, որ մարդիկ տեսնեն, հաղորդակցվեն։ Եվ սա այն դեպքերից է, երբ որ այստեղ երևում է մեր քաղաքականությունը, մեր ազգային պետական արժեքների պահպանման և հանրահռչակման տեսակետից։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Շնորհավոր ձեր ճանապարհը։ Այդ բջնի, որ ասում ենք ամրոց, ամրոց, բայց իրական ձեր տան ճամփեն ենք սարքել։ Եկեղեցու պատն էլ էլի վերականգնման համար բյուջեից միջոցներ հատկացրեցինք ու բոլոր հիմքերը կան, որ Բջնին մեր զբոսաշրջային խոշոր կենտրոններից մեկը դառնա։ Անպայման եկեք ժողովուրդ, անպայման եկեք Բջնի ամրոցը տեսեք։ Բջնի մեր մարդիկ եկեղեցին շատ էլի, ինչքան է եկեղեցին, որ թվում է? 1031։ 1031։ Համայնքը պետք է կառուցվի այս բանի ամրոցի շուրջ։ Այսինքն սա միլիոններ է, որ համայնքին պետք է բերի, բոլորին, բոլորին, բոլորին։ Այսինքն սա համայնքի բարեկեցության և հարստության արգասիքն է։ Խնդրում եմ, էլի մտածեք մի հատ, լուծում եկեք։ Հիմա մենք Ամբերդը վերակառուցում ենք, տեսեք, Լոռի բերդում է շատ լայնածավալ աշխատանքներ է իրականացվել։ Հալա Բերդունքը, Սյունիքինը Բաղաբերդն է, Բաղաբերդը պեղումները և վերականգնումը։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր ճանապարհը։ Լավ է, հանգիստ, հանգիստ Շատ լավ է, առաջվա համեմատ շատ լավ է։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք այս ամեն ինչի համար։